վստահորդներ են տարածվել, որ իբր չափագրումներ արվում, որևէ նման բան չկա, համայնքը իր բնականոնով բնականոն կյանքի մեջ է, մարդիկ իրանց առօրյա խնդիրներով են ապրում, երեխաներն էլ սենց հանգիստ շրջում են համայնքում։ Ես բուրերին մեր տեղը ոչ դուք եք, ոչ կվերաբերում, չի կարելի, չէ, իրա այս ժողովրդն ապրում։ Հարակից տարածքն է, դուք էլ օբյեկտիվով ֆիքսեք, որ տարածքում ոչ դրոշ կա տեղադրված, ոչ էլ ասենք ազերբայջանցիներ կան։ Դա նկարեց եք էլ դրոշ տրած։ Մեր հայկական։ Եթե մենք մեր տեղում ենք, ուրեմն ոչինչ։ Ապրես Гуш, гуш, гуш. Ну, давай, кацир, кацир, давай, гуш.